մեջ նախորդ շաբաթվանից ամենակննարկվող թեմայի շուրջ ես հիմա խոսելու եմ ԲՀԿ խմբակցության քարտուղար Վահե Էնֆիաջյանի հետ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ, որ եկաք։ Խորհրդանում արդեն 2 օր է կարծես հնարավոր բոլոր փաստարկներն ու հակափաստարկները հնչեցվել են, բայց ամեն դեպքում ցանկանում եմ կրկին ձեր կարծիքը հարցնել այս մոտեցման վերաբերյալ, ընդհանրապես երևույթի վերաբերյալ, երբ քաղաքացիները, աշխատող քաղաքացիները պետք է զինվորների համար, նրանց բուժման համար գումար հավաքեն, ինչ կարծիք ունեք։ Արո բավականին մեծ բովանդակությամբ քննարկում արդեն իսկ տեղի են ունեցել եւ որպես այդպեսին վաղը դեռևս քննարկումները կշարունակվեն, որովհետեւ շուրջ 4 տասնյակ ազգային ժողովի падգամավոր մեր խորհրդարանի քաղաքական մշակույթի համար սա նաև կարելի ասել նախադեպը չունեցող մի դրսևորում է, երբ որ այդքան մեծ քանակով падգամավորներ ցանկություն են հայտնում խնդրի վերաբերյալ, օրենսդրական նախաձեռնության վերաբերյալ հարցեր տալու կամ վերլուծելու կամ իրենց դիրքորոշումը հայտնելու, սա միևնույն ժամանակ բնական պահանջ է, որովհետև թե հասարակությունը, թե մեր բանակի հետ կապված յուրաքանչյուր հարց, զինվորի հետ կապված հարց մեր համար ավելի սրտներից մոտիկ է եւ մեր համար ցանկալի արդյունքին հասնելու ճանապարհները, բարոյական նաեւ ճանապարհներն են եւ կարծում եմ նախաձեռնություն որպես այդպեսին չեմ կարծում թե Հայաստանի Հանրապետությունում կգտնվի գետ մեկ քաղաքացի, որ կմերժի այն գաղափարը, որ զոհված զինվորի կամ սպայի ընտանիքի անդամներին համապատասխանաբար պատշաճ վերաբերմունք եւ ուշադրություն, ընդհանուր միջև դրամական օգնություն եւ օժանդակություն ցուցաբերելը դա անհրաժեշտություն է, դա բարոյական պարտք է, դա մեր պետության եւ պետականության եւ մեր ազգային պարտքն է։ Դա պետության պարտքը թե մարդկանց, գիտեք ինչպես հարկերով է ձևավորվում մշակույթի բայց այստեղ հակասություն կա կարծես։ Հարկերից ձևավորվող բյուջեից եւս մեր բանակին մեծ գումարներ հատկացվում են որպես այդպեսին, բայց օրենքի նախաձեռնող մարդիկ, հեղինակները նաև մեկնաբանում են այս տեսքով, որ միասնական մոտեցում ունենալով, միասնական ներդրում ունենալով մենք ավելի ենք մոտիկանում այն գաղափարին, որ ազգ բանակ այս սկզբունքին։ Ես ինքս որոշակի վերապահումներ ունեմ այս հարցի հետ կապված, որովհետև ըստ իս սա մի գործընթաց էր, որը որ շատ կարևոր է եւ համազգային մեծ հաշվով գործընթաց էր եւ կարելի էր այս գործընթացի հետ կապված ամենանվազագույն կերպով խորհրդարանական լսումներ կազմակերպել եւ լսումների ժամանակահատվածում շահագրգիռ եւ մասնագիտացված հասարակական կազմակերպության ներկայացուցիչներին նաեւ որպես շահառու հանդեպ, բայց գիտե անելուց հետո անելը այն էֆեկտը չունի։ Շահառուների նախարարը մտավորականության էր հանդիպել եւ ասում է, գիտեք ինչ բևեռների մեջ է ձևավորվել, ոնց որ քաղաքական գործիչների եւ մեր երկրի քաղաքացիների։ Ես շատ բարձր եմ գնահատում այն հարցը, որ մեր երկրում ազատ խոսքի իրավունքը կայացած է եւ մեր երկրի շատ քաղաքացիներ ստեղծված իրավիճակի հետ կապված իրենց վերլուծություններն ու գնահատականներն են տալի եւ ես վստահեցնում եմ բազմաթիվ ինքս հրապարակումներ եմ կարդացել եւ ինքս էլ մի քանի հրապարակումներ արել եմ եւ իմ ներքին համոզմունքն ունեմ որ ես շատ օբյեկտիվ եւ հստակ պահանջներ եմ ներկայացնում որովհետեւ մենք երկրում տեսնում ենք բազմաթիվ չարաշահումներ եւ այլ տեղեր միջավայրեր որտեղ ըստ էության գումարները ոչ նպատակային են ծախսվում Եվ դրա կողքին նման նախաձեռնությունը սկսում է անընդունելի թվալ։ Երկրորդ մոտեցումը ասում եմ մի կապեք այս հարցերը, կոռուպցիան իր հերթին պետք է պայքարենք, սա ուրիշ նախաձեռնություն։ Դա չի լինի այդպես։ Չի կարող այդպես լինել։ Ինչու՞ չի կարող։ Սա առանձին նախաձեռնություն է։ Ոչ, չի կարող այս հարցը բաժանվել երկու մասի, քանի որ սրա մեջ կա եւ քաղաքական մաս, եւ իրավական սես ձևակերպենք, բայց նաեւ մեր իրականությունից դու հեռու չես գնա։ Այսինքն ոնց օրենքի միմիայն այն կետերը նայենք, որը որ այս պայդրությամբ բոլորի համար ընկալելի են կամ այլ մնացած հարցերի հետ կապված չքննարկենք, ոչ երկու հարցերն էլ, երկու հիմնահարցերն էլ խորացած եւ արմատացած մտահոգություններն էլ պետքա բարձրաձայնենք էլ, քննարկենք էլ, տեղն եկած տեղը քննադատենք էլ եւ մեր անձնական տեսլականն ու տեսանկյունն էլ ցույց տանք եւ ներկայացնենք, թե ինչպես ենք տեսնում խնդրի լուծումը։ Ես գտնում եմ օրինակի համար, որ կարելի էր այս հարցի հետ կապված ավելի զանգվածային եւ մեծ քննարկումներ իրականացնել, վերլուծություններ անել եւ հասարակության կարծիքը լսելուց հետո նոր նախաձեռնությունը սկսել։ Ես կարծում եմ շատ մեր երկրի քաղաքացիներ այս հարցի վերաբերյալ շատ ավելի հանդուրժողական մոտեցում կցուցաբերեին եւ նաեւ իրենց առաջարկությունները, եթե ամրագրված լիներ, եւս շատ ավելի հանդուրժողական մոտեցումով հանդես կգային։ Գիտեք ինչպես այդտեղ մոտեցումների մի քանի որպես այդպեսին սկզբունքներ կա։ Եթե մենք գործում ենք եւ մենք գործում ենք որպես պետություն եւ պետականության ամրապնդման տարվող գործընթացներ ենք իրականացնում, մենք պետք է ըստ էության
մեր բյուջեով կարողանանք նմանատիպ խնդիրները եւ հարցերը լուծենք։ Բայց եկեք հասկանանք մեր տարածաշրջանի նաև առանձնահատկությունները եւ հնարավոր զարգացումները եւ հնարավոր են ֆորս մաժորային իրավիճակները, որոնք որ կարող են տեղի ունենալ եւ պետք է պատրաստ լինել ամենատարաբնույթ զարգացումներին։ Ինքս մոտեցումների հետ կապված հիմա շատ են օրինակ բերում վերջին ապրիլյան 4-օրյա պատերազմական գործողությունների մեր զինծառայողների, զոհվածների ընտանիքների հիմնահարցերը, հաշմանդամություն ունեցող մեր զինծառայողների հարցերը, բայց կարծես թե քիչ է այսօր խոսվում, չեմ էլ ուզում այլ ձևակերպում տալ, նույն 90-ականների 4 տարվա մեր ունեցած կորուստների, նրանք էլ են նույն գաղափարի համար զոհվել, նրանք էլ են, նրանցից շատերն էլ են հաշմանդամություն ստացել։ Բոլորին պետք է օժանդակել եւ ներառել այս հարցի, եթե մենք մոտեցումը դնում ենք պետության եւ մեր երկրի քաղաքացիների վերաբերմունքը մոտեցումը, մենք պետք է նաեւ այս հարցի շուրջ կարողանանք մեր մոտեցումը եւ վերաբերմունքը ցույց տալ։ Ասում են, որ բյուջեն չի հերիքում, դրա համար ապագայի համար է նախատեսված եւ հունվարի 28-ից հետո դեպքերին միայն երկակի ստանդարտները մանավանդ նմանատիպ հարցերի հետ կապված ես չեմ կարծում դա լավ բանի կբերի։ Իսկ նախկինի հետ կապված տարաբնույթ երևույթները եւ դրսեւորումները բազում են եղել եւ մենք այսօր էլ խորհրդարանում բարձրաձայնել ենք եւ այդ խնդիրների մասին էլ ենք խոսացել։ Չենք ուզում համատարած ինչ որ գնահատական տալ, որ բոլորին ասենք, որ բոլորն են արգելեցվել կամ այս խնդիրները բոլորին են վերաբերում, բայց քիչ էլ չեն սպայական կազմում բարձրաստիճան սպայական կազմում, նույն գեներալների կամ գնդապետների կազմում, որոնք մեծ հաշվով մեծահարուստներ են, գերհարուստներ են, այս ձևակերպումը ասենք, եւ նույն հայտարարագրերից սկսած պետք է ամեն ինչը մի հատ նայել եւ վերանայել։ Ի վերջո որտեղից է նրանց միջոցները նման մեծ կարողությունները կուտակվել։ Պարոն Էնֆիաջյան, եթե սկսեն զբաղվել այդ հարցերով, ուսումնասիրություններ եւ այլն, եւ իսկապես ձեր պահանջները բավարարվեն այդ առումով եւ թեկուզ ինչպես Նիկոլ Փաշինյանն էր ասում, հանձնաժողով ստեղծվի, ամեն դեպքում դա ժամանակատար գործ է, իսկ այս նախաձեռնությունը շուրջ 1 ամսու կեսից 2 ամսից հանձնաժողով վերջացնեմ, շուրջ 2 ամսից ըստ էության կսկսի գործել։ Եվ արդյոք ըստ ձեզ հնարավոր է 2 ամսում ստվերից կամ կոռուպցիայից բերել այնքան միջոցներ, որոնք կբավարարեն այս հարցի լուծմանը։ Այ ես ձեր ասացի հենց տրամաբանությունը փորձում էի ընդհատելով նաև ներկայացնել եւ շարունակել, այ հենց այսօր մեր խմբակցության ղեկավար Նաիրա Զորաբյանը ներկայացրեց շատ կոնկրետ մոտեցումներ եւ հրապարակումներ կոնկրետ դեպքերի հետ կապված, որտեղ օրենքի չարաշահում է տեղի ունեցել եւ մարդ կա, որը որ հրապարակավ ասում է զինվորական մեր բարձրաստիճան պաշտոնյաների շրջանակում օրենքի տառը շրջանցող մենք գործունեություն ծավալող սպաներ ունենք, պատրաստ է գալու հրապարակային ասելու, այս ազգային ժողովի ամբիոնը հրապարակելուց, ներկայացնելուց հետո ինչ փաստերի մասին կամ ինչ հանձնաժողովից խոսանք։ Համապատասխան մենք պետություն ենք եւ իրավապահ մարմիններ ունենք, թող համապատասխան միջոցառումները ձեռնարկեն եւ իրականության հետ ինչքանով է առերեսվում այս խնդիրները, թող համապատասխան միջոցառումները նախաձեռնեն եւ ընթացք տան։ Ինչն է պատճառը, որ նման գործընթաց տեղի չունենում։ Ի վերջո, քանի դեռ ես ինքս ներքին համոզմունք ունեմ, քանի դեռ պատժելի չեն դառնում հակաօրինական գործունեություն ծավալող բարձրաստիճան պաշտոնյաները, այդ թվում նաև զինվորականների շրջանում, այդ հույսը հավատը չի վերականգնվելու։ Տեսեք, եթե մենք թեկուզ գրանցում ենք, որ որևիցե պաշտոնյա չարաշահումներ է իրականացրել, եւ այդ չարաշահումներից հետո ֆինանսական ընդ որում չարաշահումներ իրականացրել, նրան պաշտոնից ազատում են կամ ասում են բեր միջոցները վերականգնի, բայց որևիցե պատասխանատվության իրավական հարթությունում օրենքի առջև նրան չեն ենթարկում, սա նույնիսկ նշանակում է անպատժելիության միջոց մթնոլորտ եւ շատ ավելի առանցքային մեկ հարց։ Դու խրախուսում ես այդ քայլով, այդ քաղաքականությամբ նման դրսևորումները, որովհետեւ ըստ էության ստացվում է հետեւյալ ձևակերպումը. եթե նա չարաշահում է իր պաշտոնական դիրքը եւ ամենաանցանկալի դրսևորումներն է որպես այդպեսին արձանագրում եւ դրա համար պատասխանատվության չի ենթարկվում, նա բնականաբար կողքի այլ պաշտոնյա էլ է հակված նման գործելավոճով աշխատել, կբռնվի, չի բռնվի, իր համար ոնց որ հանգիստ վայելելու բոլոր նախադրյալներն ու միջավայրը կա։ Սա անթույլատրելի մոտեցում է եւ պետքա այս մոտեցումը միանշանակ բոլորի համար տեսանելի եւ կանխատեսելի եւ կանխազգալի պետք հետևանքները Քանի որ մեր ժամանակը չէ, ուզում գալ ավելի կոնկրետ հարցի, ինչպես քվեարկելու ԲՀԿ-ն եւ արդյոք կա խմբակցության ընդհանուր դիրքորոշում, օրինակ այլ ընդդիմադիրներ այսօր ասացին, որ իրենք
բազմաթիվ խնդիրներ են տեսնում, քննադատեցին եւ նույն ժամանակ պնդելով, որ կողմ են քվեարկելու, այդ ձեր դիրքորոշումն ինչպես է։ Գիտեք ինչպես, այդ ընդդիմադիրների նաև իմ գործընկերները նաև մի քանի մեկնաբանություններ արել են, ես էլ ինքս բավականին մեծ քանակով վերապահումներ ունեմ, բայց տեսեք, падգամավորների համար վստահեցնում եմ ձեզ, սա հեշտ որոշում չի լինելու, հեշտ քվեարկություն չի լինելու, որովհետև բավականին մեծ քանակով իրականում վերապահումներ կան, բայց գաղափարին զոհվածի ընտանիքին օժանդակություն ցուցաբերելու հաշմանդամություն ունեցող մեր զինծառայողին սպահին օժանդակություն ունենալու այս գաղափարին որևիցե մեկը չի կարող իրեն թույլ տալ մեծ հաշվով ներկա դրությամբ ես այս տրամաբանությամբ եմ առաջնորդվում դեմ քվեարկել։ Ես գտնում եմ այս ճանապարհին ես գաղափարին դեմ չեմ, ես ստեղծված իրավիճակին եմ դեմ եւ գործիքակազմին դեմ։ Ես գաղափարին կողմնակից եմ, որովհետեւ մենք պետք է իրոք կարողանանք տարածաշրջանում ազգ, բանակ այս գաղափարը ամրագրենք, միասնական կարողանանք գործունեություն ծավալենք եւ ըստ անհրաժեշտության դեպքում Հայաստան, Արցախ, Սփյուռք այս միասնական բռունցքով արժանավորինս մեր թշնամուն հակահարված հասցնենք ամենատարբեր ուղղություններով եւ կարողանանք մեր երկրի ներքին սոցիալական, տնտեսական ստեղծված հետևանքները եւ շահառուներին մենք կարողանանք բարոյական բոլոր տեսակի հատուցումները ներկայացնենք։ Ես ինքս վաղը դեռևս հնարավորություն եմ ունենալու մտքերի փոխանակման ֆորմատի ժամանակ մի քանի հարցադրումներ կան, որոնք որ ըստ էության ես բարձրացնելու եմ եւ պաշտպանության նախարարից ակնկալելու եմ, որպեսզի նա մեկնաբանի ստեղծված իրավիճակը եւ մի քանի մոտեցումների հետ կապված, որոնց մի մասը արդեն հնարավորություն ունեցանք մեկնաբանել նաև ձեր եթերաժամի ընթացքում եւ մի քանիսն էլ կան, որ որպես այդպիսին իմ մտահոգությունները կհայտնեմ եւ մեծ հաշվով ինչպիսի պատասխան կլինի, ինչպիսի վերլուծություն կլինի ինձ համար անձամբ դա նոր հիմք կհանդիսանա, թե ես ինչ կերպով քվեարկեմ։ Մեր խմբակցությունում կոնկրետ դեռ այս պայդրությամբ խմբակցության որոշում չկա, բայց առանձին դեպքերով ես դες վստահեցնում եմ կոնկրետ գաղափարի հետ կապված արդեն իսկ հրապարակել են գաղափարին դեմ քվեարկել չեն կարող մոտեցումների հետ կապված իրոք խնդիրներ կա, հետագա գործունեության հետ կապված խնդիրներ կա, որոնք որ ըստ էության մեր բոլորի աչքի առջև անցնելու եւ այն կարեւորագույն եւ մեր երկրի համար առանցքային նշանակություն ունեցող մեր ազգային բանակի հարցերը պետք է լինեն մեր ժողովրդի համար տեսանելի, ընկալելի եւ քիչ առաջ հիմնավորված այդ խնդիրները, որոնք որ արդեն իսկ մենք արձանագրել ենք մեր երկրում, մենք պետք է կարողանանք իսպառ բացառենք մեր բանակում հատկապես։ Վերջում խնդրում եմ արագ ուղղակի թվեք այն կետերը, որոնք ըստ ձեզ պետք է փոխվեն, որպեսզի դուք կողմ քվեարկեք։ Ըստ էության ես գտնում եմ, որ առանց մանրամասնելու դա անհնար է առանց մանրամասնելու, բայց կփորձեմ հնարավորինս հակիրճ եւ լակոնիկ լինել։ Օրինակ նույն 1000 դրամի փոխարեն գաղափար 1%-ի գաղափարը, որ աշխատավարձների համադրության եւ համաչափության մեջ նաեւ համարժեք կլինի մասնակցությունը, որովհետեւ որոշակիորեն ավելի ճկուն պետք է լինի մեխանիզմը, քանի որ մեր երկրում աղքատության շեմը բավականին բարձր է, մեր երկրի քաղաքացիների միջինացված տվյալներով եմ ասում, շուրջ 35%-ը ապրում է աղքատ, մենք պետք է կարողանանք նաեւ որոշակիորեն տարանջատել այդ մարդկանց, նաև որոնք աշխատանք ունեն, բայց իրենց մասնակցությունը ինչ ձևով պետք է լինի։ Պատկերացրեք մի ընտանիք, որ կենցաղային մի շարք խնդիրներ ունի, պետք է տրամաբանված լինի եւ իրոք արդար լինի։ Եթե մենք արդար նպատակի համար ենք այս ամեն ինչը ծառայեցնում եւ դա այդպես է, պետք է նաև մոտեցումներ արդար լինի։ Պատկերացրեք մի ընտանիք, որ 4 անդամ ունի, 1 անդամ է աշխատում եւ նվազագույն աշխատավարձի չափով է աշխատում։ Բնականաբար այդ ընտանիքի համար այդ 1000 դրամն մեծ նշանակություն ունի։ Նախագծի նվազագույն աշխատավարձ ստացողներից չեն գանձելու։ Ոչ նվազագույն աշխատ բոլորին է սա վերաբերվում եւ ըստ ցանկության նաեւ ավելի վճար ունենալու մասին է խոսքը գնում։ Եվ այս մոտեցման հետ կապված ես գտնում եմ, որ բավականին մեծ խնդիրներ կան։ Կա արդյոք այլ կարևոր կետ, որը հիմա տեսեք, այստեղ հարցը որն է, ըստ էության լավագույն նաեւ բոլորի համար տրամաբանված լինելու հանգամանքը դա հրապարակային բաց եւ թափանցիկ գործունեություն ծավալելն է։ Ինչքան գումար հավաքվեց, այդ գումարները ինչ նպատակների ծառայեցին։ Դե վստահեցում է նախարարը, որ թափանցիկ է լինելու։ Այո, միևնույն ժամանակ ինչ որ մի շեմ կա, քանի որ մենք խոսում ենք ռազմական գործողություններից հետո հետևանքների
շահառուների հանդեպ վերաբերմունք ցույց տալ եւ մոտեցումների որոշակի ներքին ռազմավարության հիմնահարցեր են, ես կարծում եմ, որ կառաջանան, որ կարող է միգուցե այդ նման հարցերը քննարկվեն խորհրդարանի օրինակի փակ նիստերի շրջանակում, բայց դրանք պետք է կրեն պարբերական բնույթ եւ պետք է խորհրդարանի ամբողջ ներկայապնակով նաեւ 6-րդ գումարման այս ձևակերպենք, արդեն իսկ իրենց գործառույթների մեջ նաեւ ամրագրեն այս խնդիրը, որ պետք է հիմնադրամի գործառույթների անմիջական վերահսկման եւ տեսանելի գործընթացում ամեն ինչի մասնակից պետք է լինեն, որպեսզի մեր հասարակության մեջ այդ վստահության շեմը բարձրանա։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Էնֆիաջյան, իմ զրուցակիցն էր ԲՀԿ խմբակցության քարտուղար Վահե Էնֆիաջյանը։